Սողոմոնը դարձավ թագավոր։ Աստված նրան իմաստություն տվեց նաև կարևոր աշխատանք։ Սողոմոնը պետք է կառուցեր գեղեցիկ տաճար, որտեղ մարդիկ կարող էին գալ և երկրպագել Աստծուն։ Սողոմոն իմաստուն թագավորը մանրակրկիտ աշխատում էր տաճարի կառուցման նախագծի վրա։ Նա ուզում էր, որ տաճարը դառնա աշխարհի ամենագեղեցիկ շինությունը։ Սողոմոնը մի նամակ գրեց հարևան պետության թագավորին. «Քո անտառներում աճում են լավագույն ծառները։ Ես կուզենայի տաճարի կառուցման համար գնել դրանցից»։ Թագավորը ուրախությամբ օգնեց Սողոմոնին։ Սողոմոնը ուղարկեց լավագույն անտառահատներին։ Նրանք լավ կատարեցին իրենց աշխատանքը։ Ծառերը ճռռալով ընկնում էին գետնին։ Բանվորները ծառերից տախտակներ էին ստանում։ Նրանք նույնպես լավ էին աշխատում։ Սղոցները անընդհատ շարժման մեջ էին։ Որմնադիրները տաճարի հատակը ծածկեցին քարերով։ Շինարարները մուտքի առջև բարձր սյուներ կանգնեցրեցին։ Դարբիններն ու դրոշմահատերը մոմակալներ էին պատրաստում։ Բոլորը ջանասիրությամբ կատարում էին իրենց աշխատանքը։ Տաճարի կառուցման գործում Աստված օգնեց բոլոր աշխատողներին ցուցադրել իրենց վարպետությունը։ Վերջապես տաճարը կառուցվեց։ Մարդիկ շնորհակալություն հայտնեցին Աստծուն օգնության համար։ Աստված շինարարներին իմաստություն տվեց, որ լավ կատարեն իրենց աշխատանքը։ Բոլորը աշխատեցին Տիրոջ փառքի համար։ Հիմա մարդիկ Աստծուն երկրպագելու գեղեցիկ մի տեղ ունեին։